Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանին։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Տիկին Վարդանյան, այսօր Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ասում էր, եթե զինվորը կանգնած է սահմանին, դա խաղաղություն չէ։ Դժվար է գիտեմ Նիկոլ Փաշինյանին առհասարակ մեկնաբանելը, բայց կխնդրեմ ասեք, ինչ էր ուզում սրանով ասել այսօր Փաշինյանը։ Ոչ միայն դժվար է, այլ անօգուտ է եւ անիմաստ է։ Ես այսօր այստեղ եմ եկել մեր քաղաքացիների հետ խոսելու, հնարավորինս բացատրելու իրավիճակը եւ ասելու, ինչ է պետք անել այս իրավիճակում մարդկանց, ովքեր չեն հաշտվում իրենց տունը կորցնելու իրողության հետ։ Մեզ ասվել է ուղիղ, երեք չի ասվել առաջին անգամ եւ այսօր չի ասվել, բայց չթերագնահատենք էլ երեկվա եւ այսօրվա ասածները շատ կարեւոր էին, որովհետեւ դրանք մաքսիմալ ուղիղ էին եւ այո, մաքսիմալ անկեղծ էին։ Մեզ ասվել է, որ միայն թուրքի երաշխիքի վրա իրենք մեզ հրաժարվում են պաշտպանվելուց, հրաժարվում են որևէ ձևով պաշտպանելուց։ Ես անգամ տարածքը կամ որևէ հողատարածքի մասին չի, հայ ժողովրդի ֆիզիկական գոյությունը։ Իրենք հրաժարվել են, դա երեք չեն արա, երեք չի առաջ օրը չեն արել, տևական գործընթաց է եղել, որը ամփոփվել է նաև այս վերջին բանակցությունների ընթացքում, և իրենք շատ ուղիղ եկել ասում են, որ մենք հրաժարվել ենք պաշտպանությունից, ամբողջությամբ ձեզ ու մեզ հանձնել ենք թշնամու բարեգթությանը, և սա է իրավիճակը, այլ ելք չկա։ Սա մեզ ասվել է երեկ և այսօր ուղիղ, և դրա տակ փորձել են դրվել ինչ-որ բարոյական, խոհափիլիսոփայական հիմնավորումներ, որոնք բացարձակ կեղծ են, չեն համապատասխանում իրականությանը, իսկ իրականությունը այն է, որ անգամ այս վիճակում, պարտված երկիր լինելով, Հայաստանում կա դիմադրելու ռեսուրս, իրականությունը այն է, որ պատերազմը մեզնից կախված չէ, դա թշնամական պետությունների հայեցողությանն է ամբողջությամբ թողնված, և իրենք էլ շատ լավ գիտեն, որ որևէ զիջում, այս փուլում հատկապես, չի կարող կանգնեցնել և չի կանգնեցնելու թշնամական պլանները։ Թշնամական պլանը հետևյալն է, օգտվելով Հայաստանի ամենաթույլ վիճակից, կորզել մաքսիմումը, հնարավորության դեպքում վերացնել հայկական գործոնը, կանգ չեն առնելու։ Սյունիքն էլ զիջեք կանգ չեն առնելու, Վայոցյորն էլ զիջեք կանգ չեն առնելու, Երևանն էլ զիջեք կանգ չեն առնելու, մինչև վերջին հայի այստեղ չապրելը, գործոն չլինելը, գնալու են։ Հիմա այս պայմաններում է, երբ որ իրենք ասում են, դե եկեք, ուրեմն, եթե մեկը գալու են, բան ունենք, մենք ինքներս աղուհացով դիմավոր ենք, ինչ պետք է անենք մենք, սա, այսինքն, այս իրավիճակում իրականությունը այն է, որ եթե իրենք չլինեն ղեկավարները, շանս կա Հայաստանի Հանրապետության համար, շանս, հնարավորություն, և երկրորդը, Հայաստանի Հանրապետությունում կա դիմադրության ռեսուրս, չի վերացել այդ ռեսուրսը, վկան հազարավոր մարդիկ, ովքեր կամավոր մեկնել էին 2020-ին սահմանները պաշտպանելու, վկան տասնյակ հազարավորները, ովքեր չեն հաշտվում այս իրավիճակի հետ։ Հիմա վստահ եմ, նաև կմանրամասնենք մեր հետագա զրույցում, թե ինչպես դա կարող ենք անել։ Այո, հերթով կանդրադառնանք բոլոր թեմաներին։ Նիկոլ Փաշինյանը, երբ երեք ինքնախոստովանություն էր անում, ասում էր, ինչում է մեղավոր, ինչում չէ, ինչի հետ է համաձայն մեղադրանքների հետ կապված, ինչի հետ չէ, ասում էր, որ սա անցյալի մասին չէ, սա ապագայի մասին է, իսկ ապագայի մասին բավականին, ինչպես դուք էլ ասացիք, հստակ էր խոսում, հատկապես, որ տարածքների սահմանազատում, սահմանագծում այդ գործընթացները պետք է ավելի կենտրոնանան։ Մեզ կոնկրետ ինչ է սպասվում, ինչ էր կոնկրետ ասում Նիկոլ Փաշինյանը, որի մեջ պետք է առաջիկայում այս ամսվա մեջ սպասենք։ Ես շատ ուղիղ եւ առանց իլյուզիաների կասեմ, այն ճանապարհով, որոնք իրենք են առաջարկում, մեզնից որևէ մեկի համար ապագա չկա։ Գուցե իրենց համար կա, իրենք ինչ-որ երաշխիքներ են ստացել, այստեղ ապրող որևէ հայի համար չկա ապագա։ Սա իրականությունն է, կներեք ձեր տոնը, չեմ ուզում փչացնել, բայց սա է իրականությունը, սա է մեր կյանքը։ Ես ասում եմ բոլորին մարդկանց, ովքեր հիմա ասում են, գուցե դժվար մեզ դիտեմ, բայց եթե մեկն էլ կդիտի, ով ասում է, որ քաղաքականությամբ չի զբաղվում, որևէ մեկին չի վստահում, իր գործն է իհարկե, բայց հիմա, երեկ, այսօր, մի շաբաթ առաջ տարբեր սեղաններին որոշվում էր հենց իր ճակատագիրը, և այդ ճակատագիրը Հայաստանի կողմից հիմա բանակցողները իրենց պատկերացումները որոշել են, այսինքն ձեզ տանում են հերթական կործանման։ Ինչ է մեզ սպասվում իրերի այսպիսի զարգացման պարագայում։ Մեզ սպասվում է ամենաամոթալի փաստաթղթերի կնքում, որոնք մեզ որպես գործոն վերացնում են, այն հույսով, որ
ինչ ուզում են թշնամին տալով իրենք կկանգնեցնեն այդ թշնամուն, ամեն ինչ տալ, պահպանելով մի բան, իրենց իշխանությունը, իրենք բանակցում են միայն սեփական իշխանությունը պահպանելու և անվտանգության երաշխիքների դիմաց, մնացած ամեն ինչ իրենք տալու են։ Եվ այս կոնտեքստում հատկապես ուզում եմ անադառնալ իրենց թիմակիցներին, այդ փրկության նավակում բոլորիդ համար տեղ չի լինելու։ Բան արեք, հույսներդ կտրեք, այդ բոլորի չեն վերցնելու այդ փրկության նավակը։ Իրենք բանակցում են իրենց նեղ թիմի, նեղ շրջանակի փրկության իշխանության պահպանման համար, մնացած ամեն ինչ, ոչ միայն հողը պետական, ոչ միայն շահը պետական, այլ նաև ձեզ զոհելու են այդ իշխանության պահպանման համար։ Այստեղ իլյուզիաներ պետք չունենալ, մենք դա արդեն տեսել ենք։ Ինչ եմ սպասում, թե որ օրը կկնքվի դա։ Այո, պրոցեսները այնքան մտահոգիչ են, որ մենք իրոք իսկապես խոսում ենք բավական կարճ ժամկետի մասին։ Ինչ է կատարվում, ինչու է այս ժամկետները այսպիսին, որովհետև ցավոք սրտի Հայաստանի 30-ամյա պատմության մեջ ամենաքիչ ներանվտանգության երաշխավորը, ամենաշատն է կախված այլ պետություններից, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունից, ով 100 հազարավոր հայերի միակ երաշխավորն է եւ Հայաստանի Հանրապետության հիմնական երաշխավորն է անվտանգության առումով, եւ հաշվի առնելով այն բոլոր գործընթացները, որոնց մեջ ներքաշված է Ռուսաստանի Դաշնությունը, ճշնամական պետությունները փորձում են օգտվել իրենց համար բացված պատուհանից եւ լուծել հարցը, եւ մեր այս մեր արյան գնով հարցը լուծելով բանակցել Ռուսաստանի Դաշնության հետ տարածաշրջանում դիրքի ու ազդեցության մասին։ Հետևաբար մեր հետ տեղ ունեցող գործընթացները ուղիղ կապված են Ուկրաինայում տեղ ունեցող գործընթացների հետ։ Ինչու են սրանք շտապում այդքան, որովհետեւ սա ճշնամակ համար բացված հնարավորությունների պատուհան է, որից երկու մարդ է ուզում այդքան հապշտապ օգտվել, այսինքն երկու ուժ՝ թուրք-ադրբեջանական տանդեմը եւ իրենք իրենց իշխանություն համարողները Հայաստանում։ Հետևապես, իսկ ինչ է մեզ պետք անել, խոսում ենք շատ կարճ ժամկետների մասին, խոսում ենք այս հնարավոր բոլոր մեծ վտանգների մասին։ Ինչ է պետք անել, պետք է հասկանալ, որ նախ պետք է դիմադրել, որոշված չի ճակատագիր, այդ ճշնամական ծրագիրն է, որը մեզ ասում է, որ պիտի հանձնվեք։ Պետք է դիմադրել, մինչև ավելի կայուն իրավիճակ կունենանք եւ մեր համար էլ կբացվի այդ հնարավորությունների պատուհանը։ Այս մասով լսենք։ Դիմադրության, այո, ձևերի մասին դեռ կխոսենք, պայքարի տարբերակների մասին։ Տիկի Մարտանյան, մենք այսօր խոսում ենք, որ դեռ հողերի հանձնման process է գնում, իշխանությունները անում են այն, ինչ ուզում են։ Այսօր խորհրդարանական ընդդիմությունը, այսպես ասած, սպառել է իրեն, այլևս հնարավորություններ չունի որևէ բան կանխելու։ Մենակ մի դիտարկում, ոչ թե հողերի հանձնման, որովհետեւ մարդիկ երբ լսում են հողերի հանձնում, դա իրենց համար ինչ-որ իրենցից դուրս, իրենցից շատ հեռու process է։ Դա Հայաստանի տարածքում է։ Նկատեմ, հողերը չեն հանձնում, մեզ բոլորիս դնում են ճշնամու բարեհաճության ներքո։ Վերջին անգամ, երբ եղավ այդպիսի բան, մենք ունեցանք ցեղասպանություն։ Ու հատկանշականը, որ դնում են այդ նույն ճշնամու բարեհաճության ներքո բոլորիս։ Բոլորիս բանը, մեր բոլորի գոյությունը կախված է լինում կախված է լինելու ըստ էս սցենարի, այդ ճշնամու բարեհաճությունից։ Հիմա, այսինքն, որ մարդիկ հասկանան ինչի մասին է խոսքը, մենք չենք խոսում պայմանականորեն որևէ տեղ գտնվող 1 քառակուսի կամ 2 քառակուսի կիլոմետր բանի վրա տարածքի մասին։ Մենք խոսում ենք գոյութենական խնդրի մասին։ Հիմա խորհրդարանական ընդդիմության մասին հարցը։ Սպառել է արդյոք խորհրդարանական ընդդիմությունը իր ռեսուրսները։ Տեսեք, ոչինչ վերջացած չէ, այս կոնտեքստով է պետք մոտենալ։ Մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, ես հատկապես վերջին շրջանի խոսակցություններում ասում եմ միշտ, որ հիմա ամենակարևորը մարդկանց հետ անկեղծ խոսելն է։ Ցավոք սրտի, մենք ունենք բազմաթիվ խնդիրներ, եւ երբ ես ասում եմ մենք, դա նկատի ունեմ եւ պետությունը, եւ հասարակությունը։ Ու բացառություն չեն այդ թվում նաեւ քաղաքական ուժերը, կոալիցիաները, որոնք կան, խմբակցությունները, ֆրակցիաները, նկատի ունեմ խնդիրներ ոչ թե ներսում, այլ ուժերի, ռեսուրսների, հնարավորությունների հարց ունենք։ Եթե Հայաստանի Հանրապետությունում լինեին այնպիսի ուժեր, ում կարողությունների սահմանում է այս աննախադեպ ճգնաժամը հաղթարել, մենք արդեն կտեսնենք այդ ճգնաժամի հաղթարումը։ Իրականությունը այն է, որ Հայաստանում միայնակ այդպիսի ուժ մենք չունենք, եւ սա մեր կերտած իրականությունն է։ Թե ինչու է այսպես եղավ, ինչ չեմ կարծում հիմա այս ժամանակը, բայց այո, կա
հնարավորություն ուժերի լայն համախմբման, բոլոր ուժերի համախմբման, համախմբման նկատի ունեմ։ Երբ յուրաքանչյուր մարդ, որը պատասխանում է, պետություն ու ցանկանում է ունենալ թե ոչ հարցին, պատասխանում է, որ այո, ուզում եմ ունենալ, երբ աշխատի այդ ուղությամբ։ Հիմա այս կոնտեքստում խորհրդարանական ընդդիմության, առաջին հերթին խորհրդարանական ընդդիմության աշխատանքը այդ դժգոհությունը կազմակերպելու։ Նկատի ունեմ հենց խորհրդարանում, այսօր որևէ լծակ չկա։ Խորհրդարանում առաջին անգամը չի, որ արձանագրելու ենք դա, սկզբից էլ խորհրդանում այս ճգնաժամը հանգուցալուծելու որևէ գործիքակազմ ոչ միայն չկա, այլ դրա քաղաքական կամքը չկա եւ հնարավորությունները հետեւապես չկան, նկատում քաղաքական կամքը մեծամասնությունից։ Հետեւաբար ճգնաժամի հանգուցալուծումը մնում է բացառապես խորհրդանի պատերից դուրս։ Խորհրդանի հարթակն է պետք խորհրդանական ընդդիմությանը բացատրելու այն սպարս բաները, որոնք ես եմ հիմա փորձում բացատրել, բայց մենք հիմա լսում ենք սահմանափակ թվով հեռուստադիտողներ, չէ՞, հետևորդներ։ Մենք ունենք խորհրդանական ընդդիմությունը ընդամենը մի տեղ ունի, որտեղից իրեն կարող են լսել ամենալայն թվով մարդիկ։ Սա է իմաստը խոշոր հաշվով գործընթացների, որ տեղ են ունում խորհրդանում։ Ձեզ զուգահեռ խորհրդարանում լրիվ հակառակ բանը ասում է քաղաքական մեծամասնությունը։ Իսկ դա ինչ է առաջացնում։ Օրինակ այսօր դե նայեք, մարդիկ իրենց ամեն դեպքում մարդիկ կան, ովքեր իրենց են վստահում, իրենց են հավատում։ Օրինակ այսօր Գուրգեն Արսանյանը ասում էր, որ Թուրքին ատելը հայկականություն չէ։ Հիմա այսօր ընդդիմությունը, ով ավելի շատ ազգային արժեքների կրող է, ինչպես պետք է կարողանա այդ հակակշիռը պահել, որովհետև եթե նախկինում մարդկանցից, չգիտեմ, 1-2-ը կմտածեին, որ կարելի է Շուշին ադրբեջանական համարել, թե չէ, հայտնի հայտարարությունից հետո դա այդպես շատ տարածվեց, մարդիկ եղան, որ համաձայնեցին դրա հետ, այդ հակակշիռը ինչպես պետք է պահել։ Մենք բացել ենք Օվերտրոնի պատուհանները, այսինքն թույլատրելի ենք դարձրել այն թույլատրելին ու կրում ենք դրա հետևանքները, բայց ոչինչ, անցողիկ ժամանակներ են, մենակ մեր պետությունը ու հասարակությունը չի այսպիսի բաների բախվել, կգա կարգ ու կանոնի ժամանակը եւ ամեն ինչ կհամակարգվի, ես այստեղ վստահ եմ։ Հիմա տեսեք, այո, մենք ունենք խորհրդարանական մեծամասնություն, ում հաջողվել է խաբել մի քանի 100,000 մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամենատարբեր խոստումներով եւ ամենատարբեր պոպուլիստական հնարքներով, եւ այո, նրանցից մի քանի 100,000-ը գուցե եւ շարունակում են հավատալ, չնայած բոլոր սոցիոլոգիական հարցումները վկայում են, որ այդ մարդկանց թիվը չի աճում, գնալով իջնում է։ Ես այս իրավիճակում հակված չեմ, ոչ միայն չեմ պաշտպանի որևէ ուժի, այդվում նաև իմ անձը, որևէ մեկին պաշտպանելու հակվածություն չունեմ, որտեղ հիմա մի բան կա, որը պիտի պաշտպանենք, բայց մենք պիտի հասկանանք, որ իրավիճակը այնպիսին է, որ չերևացող անսահման աշխատանք կա, որը պետք է տարվի, ու պետք է տարվի բոլոր մարդկանց հետ ու համբերատար, առանց դժգոհելու, բացատրելով մի բանը, եթե պետք է անգամ 100 անգամ դա ասել, եթերից գնալ հետո առանձին ասել, եւ այս գործընթաց կա, որը պետք է արվի, որովհետեւ ինչու պիտի արվի, ոչ թե նրա համար, որ մենք ժամանակ ունենք, ոչ թե որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում ստեղծված ճգնաժամը հանգուցալուծվելու է, մենք արդեն ասեցինք միտեղ, Հայաստանի Հանրապետությունում ստեղծված ճգնաժամը կարող է հանգուցալուծվել միայն փողոցում, փողոցում հանգուցալուծվելու համար մեզ պետք է տասնյակ հազարավոր մարդկանց տևական ներկայությունը փողոցում, աջակցությունը եւ 100 հազարավորների բան չլինի հասկանալը, թե ինչ է կատարվում այդտեղ։ Հիմա սա է միակ ճանապարհը, ուրիշ ելք մենք չունենք, ուրիշ ճանապարհ չունենք, եւ այո, հիմա չունենք մի քանի ամիս առաջվա մասին, երբ որ մենք նոր ենք մտնում խորհրդարան, չկար այդ, ոչ մտնոլորտը կար, ոչ այդ հնարավորությունը կար, մի քանի ունենայինք այն, ինչի մասին ես խոսեցի քիչ առաջ, հիմա շատ ավելի մոտեցել ենք այդ վիճակին, որ կարող ենք ունենալ եւ արդեն պետք է ունենանք, եւ այստեղ աշխատանք է արվել այդ ուղղությամբ։ Հիմա ես շատ հեռու եմ բավարար գնահատելու այդ աշխատանքը, բայց մենք պիտի հասկանանք, որ դա մի ճանապարհ է, որով մենք պիտի անցնենք։ Գործը, այս աշխատանքը ենթադրում այն գործ, որը պետք է արվի։ Ես միշտ այս կոնտեքստում խոսելուց դա եմ ասում, որ ընդդիմությունից պետք է պահանջել արդյունավետ գործողություններ, չէ՞, մենք պիտի հասկանանք, որ պիտի հասնենք արդյունքի, ոչ թե պիտի անենք ինչ-որ բան ուղղակի արձագանքելու համար։ Ձեր ընտրողները ձեզնից, հատկապես Երևանից սկսած, Նիկոլ Փաշինյանի այսպես ինքնախոստովանությունից հետո պահանջները ավելի են մեծացրել։
Եկեք խոսենք ընդդիմության անելիքների մասին, որովհետև իսկապես մարդիկ կոնկրետ գործողությունների են սպասում եւ պատրաստ են մասնակցել այդ գործողություններին։ Ճիշտ է, սպասում են ապրիլի 5-ի հանրահավաքն էլ ցույց տվեց, որ այո, բավական մեծ թվով մարդիկ պատրաստ են մասնակցելու։ Մենք ապրիլի 5-ի հանրահավաքում արձանագրեցինք կարմիր գծերը, որոնցից չպետք է շեղվի Հայաստանը ներկայացնող որևէ մեկը, ով ուզում է դա լինի, եւ հայտարարեցինք նոր մեկնարկի մասին։ Հիմա էլի այն կոնտեքստում, որի մասին խոսել եմ, որ մարդկանց հետ պետք է անկեղծ խոսել։ Իրավիճակը իսկապես վատ է եւ բարդագույն իրավիճակ է, ու այստեղ իլյուզիաներ ունենալ պետք չի, բայց հույսը կա, բայց այդ հույսը որ լինի եւ որպես իրավիճակը փոխվի դեպի դրականը, մեզ պետք է պատրաստվել նրան, ինչ որ պետք է լինի փողոցում, որպեսի փոփոխվի իրավիճակը։ Երբ ես խոսում եմ պետք է ժամանակ պատրաստվելու համար, խոսքը ամիսների, տարիների մասին բնականաբար չէ։ Բայց կարծում պատասխանատու կերպով կարող եմ միայն ասել, որ ընդդիմությունը ոչ միայն չի դժգոհում այս հարցերից եւ քննադատությունից ու մեղադրանքներից, այլ շատ լավ պատկերացնում է իրավիճակը ու դրա կազմակերպում է իր գործողությունները։ Ես վստահ եմ, որ մենք առաջիկա բավական կարճ ժամանակահատվածում առաջարկելու ենք փրկության, մեր փրկության, չասեմ, մեր ճանապարհը իրավիճակից դուրս գալու հայլերը, եւ ասելու ենք, որ ինչ ենք պատրաստ այդտեղ դնել, ինչ պատրաստ ենք դնել այդտեղ ամեն ինչ, ու մարդկանցից ակնկալելու ենք, որ իրենք էլ մասնակցելու են դրան, եւ իրենցից մի բան դնելով մենք կարողանալու ենք հաջողության ստանալ։ Հետեւապես ինչ ենք անում, ինչ է անում ընդդիմությունը, պատրաստվում են անխուսափելիին, որը պիտի լինի եւ որը մեր փրկության միակ հնարավորությունն է։ Խոսքը ելի եմ կրկնում, ամիսների մասին չէ, ես վստահ եմ, որ առաջիկայում մենք բավական կարճ ժամանակատվում առաջարկելու ենք այդ տարբերակները, բայց մարդկանց ելի եմ ասում, խնդրելու ենք, որպեսզի իրենք հասկանան, որ առանց իրենց որևէ բան չի լինելու, եւ բնականաբար վերջին հանրահավաքին բավական մարդ կար, բայց մենք ելի պիտի իմանանք, որ դա նվազագույն անհրաժեշտներ, բայց բավարարը չէր, չի հասնելու նրան, ինչ որ մենք ձգտում ենք, ու այստեղ է բանը, այսինքն բավարար չի, որ ասում եմ, հասկանալի է, որ մեկ օրում չի լուծվելու հարցը, բայց մենք պիտի աշխատենք, այսինքն չասենք, որ դե այսքանս ենք եկել ենք, ինչու հարցը չի լուծվում, փողոցում պիտի լինի կոնկրետ մարդկանց կոնկրետ ներկայություն, ու բոլորս այդտեղ գործում ենք անելու, ամեն մեկս մեր չափով այդ պայքարում գործում ենք անելու, որովհետև բազմաթիվ անգամներ ասել ենք, այս անգամ էլ սա որևէ քաղաքական ուժի պայքարը չէ, որևէ մեկի իշխանության համար պայքարը չէ, սա ուղղակի հայրենիք ունենալու պայքարը, որ հետո այնտեղ արդեն կարողանանք այդ մնացած հարցերը լուծել։ Այս օրերին Հայաստան խմբակցության տարբեր պատգամավորներ Արցախ չգնացին, բայց եղան Սյունիքում, դուք ինքներդ էլ բարբերաբար լինում եք մարզերում, հիմա այսօր արդեն մարդկանց այդ աջակցությունը դուք տեսնում եք։ Ես էլի բավական անկեղծ կարող եմ ձևակերպել, որ հստակ տարբերություն կա մի քանի ամիս առաջ արձանագրված պատկերի մարզերում եւ Երևանում եւ հիմա արձանագրվող պատկերի միջև։ Հստակ է նաեւ տրամադրությունների փոփոխությունը եւ իրավիճակի գնահատականները։ Սա էլի աշխատանք է, որը արվել է, նաեւ արդյունք է գործընթացների, որոնք տեղի ունեցել։ Այսինքն մարդիկ այսօր պատրաստ են ավելի կոնկրետ գործողությունների։ Կա մտնելորդը այն ամենի համար, ինչի մասին մենք խոսում ենք, փողոցային պայքար, իշխանության հերացնելու պայքար, այս անկումը կանգնեցնելու համար պայքար, շատ ավելի բարենպաստ է, քան մի քանի ամիս առաջ սրանից։ Սա հստակ է, այս արձանագրումը բոլորս ունենք։ Ես իհարկե բան կանեմ, այդ մարդիկ հիմա պատրաստ են, դժվար է հարցին պատասխանել, որովհետև քանիսն են այդ մարդիկ տրամաբանական հարցերում, բայց հստակ արձանագրումը այն է, որ մտնելորդը շատ ավելի բարենպաստ է պայքարի, քան մի քանի ամիս առաջ էր, ու սա օբյեկտիվ գնահատական է, որը բոլորս ի գիտություն ընդունել ենք եւ մեր գործողություններն ու ծրագրերն էլ կառուցում ենք ըստ դրա։ Առանց այս գործոնի անհնար է, անլուրջ է խոսել նաեւ մնացածի մասին, էլի սա նվազագույն անհրաժեշտն է։ Տիկին Վարդանյան, այսինքն այսօր մեր խնդիրների միակ լուծումը պետք է լինի փողոցում, որովհետև օրինակ այսօր Հովի Կաղազարյանը ասում էր, եկեք էլի ընտրությունների գնանք, հասկանանք ով կհաղթի, ով չէ, մոտավորապես այսպիսի բաներ էր ասում, այլևս բոլոր ճանապարհները փակվել են մեր փրկությունը, այս շատ հստակ ձևակերպում, այս մարդկանց հետ Հայաստան հնարավորություն չունի
դատավճիռ է, հաստատ կործանումը դատավճիռ է, առանց այս մարդկանց մենք ունենալու ենք հնարավորություն Հայաստանի համար, ստեղծվելու են, բացվելու են հնարավորություններ, նոր դռներ եւ պատուհաններ։ Հիմա ինչու է ասում, որ գնահատականությունը որտեղ Հայաստանում սովորաբար իշխող ուժը վերընտրվում է այդ ընտրություններում, իրենք պարզապես ցանկանում էլի եմ կրկնում։ Հիմա տեսեք մենք ինչ վիճակում ենք, Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիներ ինչ մտահոգություններ ունեն, ինչ հուզական վիճակում են, ինչի մասին են մտածում, տեսեք այս մարդիկ ինչի մասին են մտածում, վերարտադրվելու, իշխանությունը պահելու, երկարաձգելու, միայն իշխանությունը պաշտպանելու մասին։ Հետևապես էլի եմ ուզում եմ կրկնվում եմ, բայց էլի եմ ուզում փաստել, պետք չի սպասել իրենցից որևէ բան, իրենք ամեն հնարավոր ու անհնար կերպով մեզ ցույց են տվել, բացատրել են և փաստել են, որ իրենք պահպանում են և պաշտպանելու են միայն սեփական իշխանությունը, ուրիշ ավելի թանկ բան չունեն իրենք։ Հետևապես պետք է երևի դադարել մեկնաբանել այդ մարդկանց ասացները, արձագանքել նրանց, իրենք իրենց դեմքը պարտրել են և երեք դա չեն արել, և մեզ ամենապարզ ձևով ցույց են տվել իրենց նպատակները։ Մենք պետք է հասկանանք մեր գործողությունը, հասկանանք ասելով էլ պարզ է իրականում, փողոցում կազմակերպել արդար զայրույթի, արդար դժգոհության դրսևորումը և Հայաստանի համար բացել հնարավորությունների նոր դուռ։ Սա է միակ ճանապարհը, որը կարող է շարժվել պետությունն ունելով ցանկացող յուրաքանչյուր ոք։ Ով չի համաձայնվելու այս ճանապարհին, ով խանգարելու է այս ճանապարհին, ավտոմատ ստացվելու է, որ ջրաղացի այս Հայաստանում իրենց իշխանություն համարողների ջրաղացին ջուրելցնելու։ Եվ վերջում, եթե փորձենք ամփոփել, քանի որ ինչպես ասացի, մարդկանց սպասելիքները հատկապես ընդդիմության ընտրողներից, հենց ընդդիմությունից են, մարդիկ կոնկրետ քայլերի են սպասում, վերջում կխնդրեմ ասեք կոնկրետ առաջիկա օրերին ինչ քայլերի պետք է մենք ականատես լինենք, ինչի պետք է սպասենք, որովհետև դուք էլ նշեցիք, որ գործընթացները բավականին արագ են զարգանում։ Ես էլի կարող եմ միայն ամփոփելով ասել, որ առաջիկա ժամանակներում ընդդիմության պատասխանատու անձին, ովքեր ներկայացնում են ընդդիմությունը, առաջարկելու են տարբերակներ, ինչպես կարող ենք մենք այս իրավիճակից դուրս գալ, այսինքն առաջարկելու են այդ երկրի ճանապարհը։ Մի բան, որը պիտի փոխանցենք մեր քաղաքացիներին, դա այն է, որ առանց իրենց մասնակցության որևէ բան չի ստացվելու։ Գիտենք, վստահ եղեք, որ բոլորը ընդդիմադիր դաշտում գիտեն, որ չափազանց երկար ենք սպասեցրել, չափազանց շատ բան եք դուք արել, բոլորը, ովքեր մասնակցել են այս 1.5 տարվա ընթացքում ցույցերին, տարբեր բողոքի ակցիաներին, բայց սա է մեր իրականությունը, այլ ընտրանք մենք չունենք։ Հայրենիքի համար, տուն ունենալու համար մղվող պայքարից հոգնելը դա արժանապատիվ մարդու համար չէ, դա ընդհանրապես տարբերակ չէ։ Հետևապես մարդկանց բոլորին պիտի խնդրենք, որ եկել է այդ վճռական, որ ասեմ, վճռական պահեր շատ են անցել, բայց իսկապես եկել է գուցե վերջին անգամ այդ պայքարի կանգնելու և լինելության ցանկությունը ցույց տալու ժամանակը։ Դա անպայման վստահ եմ, որ պատասխանատու ուժերը առաջարկելու են ճանապարհը։ Մեզնից ինչ է ասնում, մասնակցել այդ պայքարին, թողնել մի կողմ զայրույթը, որը արդար զայրույթը, որը կա, դժգոհությունները, անվստահությունը, տարբեր հարցերը, որոնք խանգարում են պայքարին, որովհետև պայքարով հույս կա, պայքարը ինքը հույս է, առանց պայքար մենք դատապարտված ենք։ Ես միայն սա կարող եմ ասել մեր քաղաքացիներին։ Շնորհակալ եմ ձեզ համար։